Ինչպես եւ խոստացել եմ, մենք նորից ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է Պոլիտիկետեմ կայքի գլխավոր խմբագիր Բորիս Մուրազին։ Բարև ձեզ, պարոն Մուրազին, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի շարք հարցեր կան, որ առնչվում են մեր գործընկերներին, մենք այդ թեմայի մասին ենք խոսելու, թեմաներին ենք անդրադառնալու, բայց նաեւ հրապարակում եղած քաղաքական հարցեր էլ կան։ Թերևս ուզում եմ սկսել հնչեղություն ստացած ամենակարևոր հարցից, այն է, որ 3-21 հոգու տարան ոստիկանություն, 5 հոգու նկատմամբ գործ է հարուցվել Արագած Ախոյանի, Բադասյանի, Իսրայել Հակոբյանի եւ այլն։ Խնդրեմ ձեր կարծիք այս հարցի հետ կապված եւ այդ մարդիկ Ախոյանը, Վագն Չախալյանը, իդեպ նրանք այն մարդիկ են, որ առաջին օրվանից եղել են պատերազմի դաշտում։ Գիտեք, տրամաբանական էր գործողությունները, այսինքն կարծում եմ այդ մարդիկ էլ ովքեր այդ ակցիայի կազմակերպիչներն էին Արագած Ախոյանը, Վագն Չախալյանը, Հակոբ Կոխյանը կամ մյուսները, իրենք պետք է որ սպասելուց լինեին, որ իրենց նկատմամբ կոշտ միջոցներ են գործի դրվելու, ըստ էության իշխանությունը ցույց տվեց, որ վախենում է անգամ շատ հավաքը մեծ չէր, դուք տեսեք, գուցե 1000-2000 մարդ էր հավաքվել, բայց իշխանությունը վախենում է հենց այդ անգամ 1000-2000 ակտիվ մարդկանցից, ովքեր կարող են գնալ գործողությունների։ Իրենց նկատմամբ որևէ բան չէր, գործողություն չէր կատարվում, քանի դեռ իրենք չորոշեցին գնալ դեպի կառավարության շենք։ Այսինքն իշխանությունը վախենում է անգամ փոքրաթիվ այն խմբերից, որոնք կարող են ակտիվ գործողություններ անել, եւ պարզ է, որ այս դեպքում տրամաբանական էր իրենց ձերբակալումը։ Մյուս կողմից ես կարծում եմ, որ դատարանները, որոնք կարծեք թե հնարավորինս անկախ են գործադիր իշխանությունից, անօրինական կալանավորման անօրինական որոշում չեն կայացնի, այսինքն չեն թույլատրի այդ մարդկանց կալանավորել, ինչպես շատ դեպքերում մենք տեսել ենք։ Բայց նաև չի բացառում, ասենք շատ կոնկրետ հրահանգ տված լինի, չգիտեմ, այսպեսի բան բացառում եք թե։ Չէ, բացառել ոչ մի բան չի կարելի, ի վերջո մենք գործ ունենք Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ։ Այստեղ պետք է հասկանալ, որ իրենք պատրաստ են ամեն տեսակ գործողության։ Ես դատարանների մասով եմ ասում, իհարկե ոչ ամբողջ դատական համակարգի մասին է խոսքը, կան դատավորներ, որ կարծում եմ պատրաստ են իշխանության հրահանգները կատարել, եթե նման դատավորների ձեռք են իրենց կալանավորման մասին որոշումների հետ կայացում, հրահանգ կատարվի։ Այս դեպքում հույսը այն է, որ դատական իշխանությանն արդար դատավորների ձեռքը կընկնի, ովքեր նման անօրինական որոշման չեն գնա։ Շատ լավ, մի տեսակ այսպես բան անցավ, չգիտեմ, ամեն դեպս այնպեսի մեծ հնչեղություն չստացավ, մեր գործընկեր հեռուստականալներից մեկը եթերազրկվեց, երկուսը, այսպես ասեմ, 10 տարի շարունակ, 10 քանի տարի շարունակ ընդդիմությունը շահարկում էր ամեկ պլյուսի փակվելը։ Ընդ որում գրքին չստացավ ամեկ պլյուսը։ Այո, չգիտես ինչի չստացավ, էլի, բայց տեսնում եք, չէ, ինչքան մանիպուլատիվ բան ձևերով իբրե թե ոչինչ տեղի չի ունեցել, ինչ է պատահել, հեռուստականալը կա, հեռուստականալը չկա, եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ իրենք ինչու հատկապես H2-ը, որոշեցին, որովհետեւ սփռումը շատ մեծ է H2-ի։ Եվ այսպես ասեմ, ինքը քիչ թե շատ ընդդիմադիր կեցված կուներ H2-ը, եւ չէր բացառում, որ ինչ որ մի պահի շատ ավելի խիստ դիմադիր, հա, կես դիրքորոշում բան կընկներ եւ թերևս իրենք կանխեցին, բայց այդ ամենով հանդերձ տեսեք մարդիկ բան զրկել եւ այսպես այս իշխանությունը չգիտես ինչի լուր բան ձևով ստացվում է այնքան թեմաներ են նետում հրապարակ, որ այս թեմաց այդ կարողացան գուցե ընդդիմությունն է բաց աշխատում, չի կարողանում օրինակ այս թեման առավոտից գիշեր դատապետել, որ դուք հեռուստաընկերություն եք փակել, ինչի պետք է ամեկ պլյուսը միջև հիմա դու Նիկոլ Փաշինյան դրոշակ սարքես, ոնց որ այդ քո 8 զոհերը որ դու տարար մարտի 1-ին դարձնես դրոշակ, հետո տանես 10,000։ Տեսա, եթե մենք նա ճշտում ա, էլի Տիկին Թովմաս, նախ եթե մենք խոսում ենք լրատվամիջոցի մասին, կարծում եմ մենք իրեն բացական իմաստով թիրախավորում ենք, եթե ասում ենք ընդդիմադիր լրատվամիջոց, H2-ի մասով մասնավորապես ես կարող եմ ասել լրատվամիջոց, որը ճշմարտությունն է ասում, այսինքն ես այդ հեռուստաընկերության եթերում տեսել եմ նաև իշխանության անդամների ինտերվյուներ տալուց եւ ընդդիմադիրների, այսինքն իշխանության համար ի՞նչն է խնդիր, իշխանության համար խնդիր են այն լրատվամիջոցները, որոնք բացի նրանից որ պատրաստ են իրենց խոսքը հրապարակել,
պատրաստ են նաև հարթակ տրամադրել մարդկանց, ովքեր չեն ընդունում այս իշխանություններին, ովքեր կարող են նաև օբյեկտիվորեն եւ արդարացի այս իշխանություններին պատերազմից հետո անվանել դավաճաններ։ Այսինքն այս առումով մենք ունենք խնդիր լրատվամիջոցների մասով, որոնք չեն խորշում ասել ճշմարտությունն ասողներին հարթակ տալ, հա։ Դրա համար ես կասեի ոչ թե ընդդիմադիր լրատվամիջոց, այլ կասեի լրատվամիջոց, որտեղ եթե մենք ասում ենք ընդդիմադիր, ստացվում է, որ այդ լրատվամիջոցը քաղաքական կողմնորոշում ունի։ Չէ, պատահել ընդդիմադիր ստացվում է, որ ինքը քաղաքական կողմնորոշում ունի եւ եթե լրատվամիջոցը ունի քաղաքական կողմնորոշում, ապա իր նկատմամբ քաղաքական գործողությունները արդարացված են։ Արմուրաց, իմացեք ընդդիմադիր, այսինքն ընդհանրապես լրատվամիջոցը սանիտարի դեր է, չէ՞, կատարում, ասենք իշխանություն անում, իշխանությունը քննադատական հայացք, ուշող հայացք, օգուտ հայացք եւ այլն, այս դերակատարում ունի։ Բայց ես ուզում եմ հասկանալ, ինչու ես մեր լրատվական դաշտում եւ ընդհանրապես ընդդիմադիր բանում, տեսեք, ինչ լուր ոնց է, վայ, ինչա մարդ ուզում է փակում, մարդ ուզում է բացում։ Հետո մի ուրիշ կարևոր հանգամանք կա։ Մենք երկուսի մասին խոսելուց մոռացեք եւ դրա մասին ընդհանրապես չենք ասում։ Սեփականատերը մի անձ է, ում տարան ձերբակալեցին եւ բացի դրանից պահանջեցին, որ սեփականատերը, այսպես ասած, գործ տա, չէ՞, իր ընդդիմադիր համարվող երկրորդ նախագահի, չէ՞, դրա համար էին պահում։ Չարեց այդ բանը, պարոն Հայրապետյանը, գուցե նա այս համար են պատժում, դրա համար պատժեցին, հա, սեփականատիրոջը եւ Տեսեք, ես կարծում եմ առաջի խնդիրը այն է, որ լրատվամիջոցները, որոնք հարթակ են տրամադրում նաեւ ճշմարտությունն ասող մարդկանց, բացի նրանից, որ ստող իշխանություններին են հարթակ տրամադրում, իրենք խնդիր են այս իշխանությունների համար, որովհետեւ տեսեք, Հերկուսի դեպքում դուք նշեցիք, ինքը մարզային սփռում ունի, իսկ իշխանությունները իրենց այդ արդեն դեբիլության աստիճանի հասած այդ ֆեյքերով եւ այդ YouTube-յան ալիքներով հիմնականում մարզերի վրա են աշխատում, որտեղ մարդիկ ավելի կտրված են կենտրոնից, ուղիղ տեղեկատվություն ստանալուց եւ բարձր որ այստեղ Հերկուսի դերը մեծ էր եւ խնդիրներ ունենալու, բայց լրատվամիջոցների մասով տեսեք այսօրվա մեր թեման Երևան TD-ի նկատմամբ գործողությունն է, որ սա դուք պատկերացրեք, սա եթե լինեն նախկին։ Ես ես դա եմ ասում։ Ինչը Սուզի Բադոն են լրագրողն էր, որ շատ համարձակ ձևով գնում էր։ Տեսեք, մի հատ կարևոր բան կա, դուք հիշում եք մեր Արշակյանի հետ եւ մեր Սեթրակյանի միջև տեղ ունեցած միջադեպը, որտեղ այդ падգամավորը շատ տհաճ իրեն պահեց, բայց ես կարծում եմ ճիշտ բռնող падգամավորը որևէ բանով չի տարբերվում, լավ բանով չի տարբերվում մեր Սեթրակյանը, եթե ոչ բացասական իմաստով, որտեղ Սեթրակյանը գոնե այսպես անցած ճանապարհ ուներ եւ նաեւ ինքը իրենով իր որոշ շրջանակում հեղինակություն էր վայելում։ Ինքը ինչ արեց, նույն բանը արեց, ինչ հայկական նախկին падգամավորը այդ տարիներ առաջ, բայց արեց շատ ավելի վատ, այսինքն իշխանությունները առաջին անգամ զորբայությամբ ուղղակի արգելեցին լրագրողին մտնել ազգային ժողով։ Սա նշանակում է, որ պարզվեց, որ Մեհեր Սեթրակյանը եւ Արաքել Մովսեսյանը, Շմայիսը, որոնք շատ հաճախ լրագրողների հետ կոնֆլիկտ էին ունենում, սրանցից 1000 գլուխ կարգին մարդիկ էին ու քինախնդրություն չունեին ավելի։ Այսինքն սա ցույց է տալիս, որ այս իշխանությունները այն լրագրողների, լրատվամիջոցների նկատմամբ, որոնք չեն խորշում իրենց դժվար հարցեր տալ, այդ մարդկանց նկատմամբ քինախնդրություն ունեն։ Եվ գուցե գա ինչ-որ ժամանակ, որ արդեն քրեական պատասխանատվություն սկսեն կիրառել, որովհետև դուք եթե նկատել եք, եթե չեք նկատի ասեմ, որ օրենսդրական փոփոխություն է նախապատրաստվում, որով քաղաքական ուժերի նկատմամբ էլ, այսպես ասած, ատելության խոսք տարածելը քրեական հանցագործություն պետք է համարվի։ Այսինքն, եթե դուք այսօր Նիկոլ Փաշինյանին երբ որ այդ օրենքը փոփոխությունը կատարվի, երբ որ դուք Նիկոլ Փաշինյանին անվանեք դավաճան, արդարացի, ձեզ կարող են դատապարտել, որովհետև կասեն, որ Նիկոլ Փաշինյանին դավաճան ասելը քաղաքական հետապնդում է այդ քաղաքական գործչի կամ ուժի նկատմամբ։ Այնպես որ չէ, կարող է հասնել, եթե իրական տեսեք, Երևան TD-ի դեպքը ցույց է տալիս, որ մենք իրականում նաև լրատվամիջոցների մասով ունենք այդպես մեծ պառակտում, որտեղ պարզվեց, որ լրագրողների, այսպես ասած, իրավունքների պաշտպանությամբ զբաղվողները, որոնք հիմնականում արևմտյան գրանտներ են ստանում, իրենք նկատում են միայն այն լրագրողների նկատմամբ իրականացված ոչ օրինական գործողությունները, որոնք իրենց սրտին մոտ են։ Այսինքն իրենք էլ են ֆինանսավորում նույն աղբյուրներից։ Այս պարագայում ես կարծում եմ, որ պետք է լրատվամիջոցները սկսեն ավելի, այսպես ասած,
եթե ժողովրդական խոսքով ասեմ, բանի տեղ չդնել այդ ճակերտավոր իրավունքի պաշտպաններին, որովհետև իրենք ըստ էության ոչ բոլոր լրագրողների իրավունքներն են պաշտպանում եւ Սյուզի Բադոյանի դեպքը ամենալավը ցույց տվեց այդ իրավիճակը, որը կա։ Ինչ քայլեր պիտի արվի, որ ըստ ձեզ չարվեց։ Սյուզի Բադոյանի մասին։ Այո։ Ես կարծում պետք է լրատվամիջոցները, տեսեք, լրատվամիջոցները, ովքեր կարծում են, որ դա անարդարացի, պետք է ուղղակի եթե չտրամադրեն, հարթակ չտրամադրեն այս իշխանություններին, մասնավորապես այդ շիշ բռնողին։ Ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանին, որի որոշման, այսինքն դեմարշը այսպես պետք է լինի, բան գործընկերային այդ սոլիդարությունը որտեղ է մնում։ Մենք օրինակ Արադ Միրզոյանի եւ շատ այլ իշխանավորներին ուղիղ խոսքը չենք հրապարակում լեզվով, որտեղ իրենց ուղիղ խոսքը քարոզչություն է, որի նպատակը հանրությանը մոլորեցնելն է։ Լրատվամիջոցների գլխավոր դերը ճշմարտությունն ասելն է, իսկ եթե դու այս գլխից գիտես, որ այդ մարդիկ սուտ են ասում, ու դա հրապարակում ես, դու մասնակից ես դառնում այդ ստի տարածմանը։ Ես կարծում եմ, որ պետք է լրատվամիջոցները, որոնք իրապես մտահոգ են իրենց գործընկերների նկատմամբ կատարվող այս անօրինականություններից, Սյուզի Բադոյանի դեպքից հետո առնվազն պետք է Արադ Միրզոյանին եւ այդ падգամավորին հայտնի այդ շիշ բռնողին ուղակի եթեր չտան իրենց խոսքը ինքը կգնա իր դիսկոտեկներով, չգիտեմ, կլաբներով, երբ որ ես ասում եթեր չտալ, դա նշանակում է իրենց ուղիղ խոսքը չհրապարակել, բայց իրենց արած քայլերի մասին կարելի է գրել անընդհատ եւ կարելի է նաեւ ցույց տալ, որ իրենք այս պարագայում օրինակ գնում են ժամանակ են անցկացնում կամ ինչ ճոխությունների մեջ են ապրում, երբ որ իրականում միջև այս իշխանության զավթումը իրենք ուղղակի տարբեր փաբերում պարտքով այսպես դիսիայի տետրում գրվելով ինչ-որ բան են խմում։ Հիմա խմում են ամենաթանկարժեք գինիները Կասկադի հարակից կաֆե սրճարաններում ու ռեստորաններում։ Իրականում դա իրաց չի օգնելու, որովհետև ամենաթանկարժեք գինին, եթե անգամ էշին տանք, ինքը էշ է մնալու, առանց որևէ բան, այսինքն գինի իրենց դեպքում որևէ բան չի փոխելու, այնպես որ հանգիստ կարող են խմել անգամ վեդրոներով։ Այլ հարցեր, հա, ունեք գործընկերներս այլ հարցեր, եթե չունեն, ես այլ հարցերի անդրադառնամ։ Երեկվա այդ Եռաբլուրի այցից ձեր ստացած տպավորությունը եւ այն ոնց որ պահում է իրեն գլխավոր ինչ ասեմ, չգիտեմ, արդեն էլ չգիտեմ, ոնց ասեմ, դուք ինձ կօգնեք Հայտնի Պաշտոնյանը ոնց է իրեն պահում, արդեն ոնց որ հետաքրքիր էլ չի այդ թեմայով խոսել, բայց ինձ հետաքրքիր է կողքի մարդկանց պահվածքը։ Գիտեք, մենք ցավոք սրտի ունենք իրավիճակ, երբ որ պարզվեց, որ պետական ամբողջ համակարգում բարձր պաշտոն զբաղեցնող ընդհանրապես մի մարդ կար, ով հրապարակային հայտարարությամբ քննադատեց Փաշինյանին, չէ, մի երկու մարդ։ Մովսես Հակոբյանը գեներալներից եւ Փաշինյանի թիմից Վարակ Սիսարյանը, ով հայտարարեց, որ չի պատրաստվում Փաշինյանի հետ շարունակել աշխատել։ Մնացած բոլորի դեպքում մենք ունենք մի հատ զանգված, ես դեպքում դա այդ բառը կօգտագործեմ, որ իրենք աթոռները, որոնք զբաղեցնում են եւ աշխատավարձերը, որոնք ստանում են, գերադասեցին հայրենիքից, որը մենք արդեն կորցրել ենք Արցախի տեսքով եւ սպասելի է իրենցից ամենատարբեր այսպես շոուները, որտեվ ըստ էության մենք պետք է խնդրենք ռուսաստանցի գործարար Սամվել Կարապետյանին շատ արագ բացել կրկեսը, որպեսզի մենք այս բաներին, այս իշխանականներին, իշխանության ներկայացուցիչներին հնարավորություն տանք ինքնադրսևորվելու իրենց ոլորտում, որովհետև դուք գիտեք, որ կրկեսի փակվելուց հետո ծաղրածուններն ու այդ կրկեսի գազանները վարժեցրած աշխատանք չունեն եւ անցել են պետական համակարգ։ Ես դեռ չի համաձայնել, որովհետև կրկեսի կենթանիները զվարճացնում են իմիջիայլոց խելոք են։ Իրենք են զվարճացնում, բայց հարևաններին մեր ինչի։ Իրենք դաստիարակված են, իրենք լսում են, իրենք հետևում են հրահանգներին։ Մենք Թոմասյան, հիմա ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը չի հետևում հրահանգներին, որոնք X տան դրսից։
Հա, բայց դա ինչ չի զվարճացնում, դա բերեց Մեզ չի զվարճացնում, ադրբեջանցիներին զվարճացնում։ Երկիրը տալու, ունեցել թող գնան իրանց կրկեսով Թուրքի մեջ կլինեն, չգիտեմ, Տաջիկի մեջ կլինեն, որ գրողի ծոցը կլինեն։ Չէ, տեսեք, իրանք չեն գնալու, այս իշխանությունները չեն գնալու միանշանակ, որովհետև իրանք խնդիր ունեն ապացուցելու եւ կարծեք թե դրսի հանրությանը ապացուցում են, որ գործ ունեն ցավոք սրտի մեծամասամբ անթասիբ ինչ-որ հասարակության հետ եւ սա եւս թշնամիներին վերլուծության տեղիք է տալու, որտեւ եթե իրենք 2020 թվականի պատերազմը սկսում էին այն հաշվարկով, որ Հայաստանում բոլորը դեմ են Արցախի կորստին, շատ ծանր կտանեն եւ այսպես դժվար կլինի հայաստանցիների եւ հայերին հաղթել, ապա հիմա Նիկոլ Փաշինյանը ցույց է տալիս, որ անթասիբ մեծամասամբ անթասիբ հասարակության հետ գործ ունենք եւ հիմա արդեն իրենց հաշվարկները հենց այսպիսի հասարակության հետ գործ ունենալով է լինելու եւ այս իրադարձությունները ցույց են տալիս, որ ադրբեջանցիները եւ թուրքերը այս հանրային անթասիբության արդյունքում ստանում են այնինչ ուզում են, դուք տեսնում եք Սյունիքում ինչ է կատարվում, ես կուզեի նաև դրա մասին խոսել, որովհետև ըստ էության մենք ինչ իրավիճակում ենք։ Մենք Սյունիքում տնտեսապես թուլացած մարզ ունենք, միջպետական ճանապարհը վտանգված է։ Հարցը տվեցիք դուք երկրորդ նախագահին։ Միջպետական ճանապարհը վտանգված է, արոտավայրերի մեծ մասը կորցված են, Կուբատլուի եւ մնացած կողմերում, որոնք Արցախում էին։ Եվ հիմա իշխանությունները նաև այսօր կարծեմ քննչական գործողություններ են իրականացում, այսօր իշխանությունները փորձելու են խնդիրներ ստեղծել ամենամեծ կոմբինատի համար այդ մարզը պահ, որը ճշտված թվերով մոտ 25000 մարդու եկամտի աղբյուր է։ Մարզը դա իրենք որոշել տարի շարունակ պարոն Մուրադը եղել է թիվ 1 հարկատու։ Իրենք այսօր որոշում ունեն, տեսեք, իրենք այսօր որոշում ունեն փակել այդ կոմբինատը գոնե կարճ ժամանակով, նպատակը պարզ է նեյտրալիզացնել այդ նախկին մարզպետ Վայ Հակոբյանին, ես գիտեմ, որ նաև իշխանությունները իրենց մեջ վստահությամբ խոսում են, որ կարճ ժամանակով եթե կոմբինատը փակվի, դրան կկոմպենսացնի ամուլսարը, որը պետքա բացվի, այսինքն տնտեսական առումով եւ այս իմաստով տեսեք, եթե մենք դիտարկում ենք Սյունիքի հետ այս տեղի ունեցողը, եթե իրականում կոմբինատի հետ այս գործընթացը տրամաբանական շարունակություն ունենա իշխանության տրամաբանություն եւ կոմբինատը փորձեն փակել, ապա մենք կարող ենք ենթադրել, որ այս իշխանությունների նպատակը Սյունիքը հայաթափելն է, որովհետև դուք պատկերացնում եք 25000 մարդ, եթե կորցնում է իր եկամուտի աղբյուրը, ընդ որում չի կարողանում զբաղվել գյուղատնտեսությամբ, չի կարողանում նաև Իրանի հետ նորմալ այդ ճանապարհով, ասենք մյուս Հայաստանի հետ կապ ունենալ, եւ եթե այդ Նախիջևանի ճանապարհը բացվի, ապա կարելի է Իրան-Հայաստան միջպետական ճանապարհը այսպես մեռած զարկերակ համարել։ Եվ այս պարագայում այդ մարզի բնակիչներին որևէ այլ բան չի մնում, քան իրենց բախտը փնտրել այլ մարզերում լավագույն դեպքում, իսկ վատագույն դեպքում այլ երկրներում։ Դա չի հաջողելու այսօրվա իշխանության, թող չի երազել, տեսեք արտավազդ ինչ հարց է ողել հարգելի Բորիս, Տիկին Անժելա, մանրամասներ կներկայացնեք նախագահի հետ հարցազրույցից կուլիսներից, ես կլռեմ, որտեղ ես այդ օր ասում են շատ ակտիվ եմ եղել, խնդրեմ, պարոն ինչ որ բան։ Ես էլ կլռեմ, որովհետև այն ինչ որ կուլիսներում է, այսինքն կուլիսներում ինչ շատ տարբեր բան չի եղել, մենք լրագրողներ ենք, ովքեր նույն ձևով, եթե լինեին հարցեր, որոնք պետքա հեռուստադիտողը լսեր, դրանք կհնչեին եթերում միանշանակ, այսինքն մեր խնդիրը հենց այդ մեր ունեցած հարցերը, որոնք նաև հետաքրքրում են հանրությանը, այդ հարցազրույցի ժամանակ հնչեցնել է, այսինքն չի եղել հարց, որ մեզ հետաքրքրի եւ մենք կուլիսներում դատանք։ Չէ, բայց եկեք ասենք, որ մենք եթե հնարավորություն ունենք, այսինքն այնքան հետաքրքիր կարող ենք անվերջ շատ հարցեր ունենք։ Չէ, տեսեք, կարելի է մանրամասնել ամեն հարցը ենթահարցերի բաժանել։ Իմ համար հիմնական հարցերը, որոնք ես ունեի, ես սպառել եմ եւ մանրամասներ չկար։ Ես կարծում եմ հետաքրքիր հարցազրույցեր ստացվել եւ նաեւ եթե քաղաքական գործընթացների առումով հաշվենք, գոնե այս մասով պատմականներ, որ ինքը հայտարարեց մասնակցելու է ընտրություններին եւ նաեւ կրելու է ես չգիտեմ իհարկե ձևակերպումը ինքը ինչ է հասկանում կրել ասելով չգիտեմ դա իշխանության վերցնելն է թե հաղթել բառը այնքան վարկաբեկվել է այնքան հեղինակազրկել են հաղթել չէ ուզում ասեմ ես չգիտեմ իր մոտեցումներում որն է լինելու հաղթանակը գուցե դա լինելու է ընդդիմության համախմբումը գուցե դա լինելու է իշխանություն վերցնելը
այդ ընտրությունների միջոցով գուցե դա լինելու է ի վերջո խմբավորմանը պատասխանատվության կանչել օրինական ճանապարհով, այսինքն դա կարծում գործընթացները ցույց կտան, բայց մեզ բախտ վիճակվեց անել հարցազրույց, որը ներքաղաքական իմաստով գոնե Հիմա պատմական։ հարցում է նոր մանրամասներ հայտնեց իր քայլերի մասին։ Միթե պետք է սպասենք ընտրություններին։ Այսինքն մենք լսել ենք այն, ինչ որ դուք եք լսել, երևի դուք պիտի հետևություն անեք, բայց դրանից ավել չէ, ոչ մի բան։ Ես դրանից ավել որևէ ինֆորմացիա չունեմ, այսինքն մարդը դուք եթե քաղաքական գործընթացներին քաղաքացիները ոնց են հետևում։ Խոսքը լսում են, գնում աջակցում են կամ չեն աջակցում, ստեղծում են ինչ-որ քաղաքական շարժում կամ չի ստեղծվում, այսինքն դա քաղաքական գործիչների խնդիրն է, իրենք պետք է ներկայացնեն։ Մի մանրամասն ես, հա, մի դետալի մասին ես խոսեմ, պարոն Մուրազին խորհրդանշական մի կտավ փոխանցեց պարոն նախագահին, չէ, ազգային ինչ-որ բան խորհրդանիշ կար մեջը, կբացեք պարոն Մուրազին։ Հա, դա եզների գլխավոր սրբավայրի նկարներ, գեղանկարներ, որը արվել էր սայրանական գույներով, նկարիչը Էրիկ Դավթյանն էր, Կապան քաղաքից։ Դա ուղղակի հայերի եւ եզների դες միասնությունն էր, եզդիական սրբավայրը սայրանական գույներով շատ հետաքրքիր էր։ Իմ Facebook-յան էջում դա հրապարակված է նկարը, կարող եք տեսնել, ոք հետաքրքիր է կարծում։ Շատ լավ, քանի որ այսօրվա բուն թեման մեր գործընկերների H2-ի եւ Երևան TD-ի մեր գործընկեր Սյուզի Բադոյանի նկատմամբ եղած է, այս ոտնձգություններն են, ամփոփ երկու խոսք ասեք ու ավարտենք։ Ես նորից պետք է կրկնվեմ, որ խնդիրը այն է, որ լրատվամիջոցները պետք է արձագանքեն սրան, արձագանքը պետք է լինի կարծում իմ գնահատմամբ դեմարշի տեսքով, այդ գործիչների նկատմամբ, որ օրինակ մարդիկ պետք է սկսեն, չգիտեմ, չգնալ ազգային ժողով լուսաբանել կամ չտալ Արադ Միրզոյանի պաշտոնական հաղորդագրությունները, որոնք տարածվում են, որովհետև եթե լրատվամիջոցները չպատժեն իրենց գործընկերոջ նկատմամբ այս քայլը, ապա գալու են հերթով բոլորի հետևից կամ բոլորը պետք է ստիպված լինեն հարմարվել նրանց։ Իսկ քանի որ դավաճանության հետ դժվար է հարմարվել, ապա ես ենթադրում եմ, որ գալու են բոլորի հետևից, եթե սա մարսվի ուղղակի։ Շնորհակալություն, իմ հյուրն է Պոլիտիկ.am-ի գլխավոր խմբագիր Բորիս Մուրազին։ Շնորհակալություն, պարոն Մուրազին։